Սամվել Ախորդորթը։ Կերկի լա ավեսով դոլարներով նկատենք, որ սիրում։ Տաղուս տաղա է ծնվում էլի։ Սամվել Ախորդը շատ են սիրում։ Հարսիկը ամեն ինչ մտածել է, էլ։ Էլ ասել չգալի։ Ախպերս քելն է։ Ա քավորը մարդ չգիտե, չէ՞։ Կա որոշենք, թե ով է կապելու թևին։ Բա քավորն ուր է։ Քեննաս տեղը մտ փորձենք, էլի։ Էսի աղջիկներ վապշե են խփնվել իր համար։ Ձեր ամուսին։ Ախ, դու իմ ուշադիր եղբայր, բարև ձեզ։ Ուժը տարբերվող անակնկալ ստացանք։ Հա, Զիլի մոտ կայն եմ։ Շատ բարի։ Լավ, դե դուրս եկեք, որ ասեք ինչ ենք անում, սին կազմակերպենք սա։ Լավ, լավ։ Մենք արդեն, մենք այստեղ ենք, մենք այստեղ ենք, մենք ստեղ ենք։ Քրիստինե, մենք ստեղ ենք։ Հա, երեխեքին ա բռնում տանիքում։ Այ չարաճճիներ։ Մանկահասակ չարաճճիներն են մեր եթերում։ Էս նվերն, հա։ Ձեր ամուսնուն, հա, նվերը, հա։ Կոնյակն է, էս էր էլի, ձեր այդ տորթի մեկ Նկար, հա։ Նկարվա թե առանց։ Այ ճիշտ ասած, կիսուրս էլ չգիտեմ, այդ ձեր գումարը միանգամից տամ։ Ես մտնեմ, դուք գաք, հա։ Հա, հա։ Էս տունն է։ Էս տունն է։ Անունը ի՞նչ է ձեր ամուսնու։ Սամվել։ Սամվել, լավ, էս ես Ելենա մայրիկի անունն է։ Սամվել, Ելենա, Քրիստինե։ Քրիստինե, Դուք եք, էլի, դուք եք։ Կասեք ընտանիքի անդամների կողմից։ Ընտանիքի կողմից։ Հա, ընտանիքի կողմից։ Երեխաների, կնոջ, մամայի։ Երեխաներ չի, մի հատ երեխա է, բայց ընտանիքի կողմից։ Դե շատ էին երեխեքը դրա համար։ Մի խոսքով ծաղիկները տալիս ենք նորից անունները։ Ելենա մայրիկի անունն Սամվել։ է։ Սամվել։ Սամվել, Ելենա Սամվել։ Սամվելի ծնունդ է, մեր աղբոր քան տարեկան է։ 30 ամյակն է։ Հետո ինքը չի։ Ինքն է։ Սամվելը հենց նոր դուրս եկավ ու մեզ նկատեց, որ մենք այստեղ ենք։ Բայց երևի չճանաչեց Վարդան։ Արի մտածենք չճանաչեց, որ հետաքրքիր է մի անակնկալը։ Թե ճանաչեց։ Չէ, ձեր չի աղբոր, ոնց կարող ճանաչել։ Դե նվերը վերջ Սամվելի։ Սամվել Ելենա։ Մեր ընկերներ, իմ աջ ձեռքում է գտնվում Սամվել աղբոր տորթը։ Դոլարներով քաղցր համով տորթ ու նկատենք, որ սիրտ, որովհետև Սամվել աղբորը շատ են սիրում։ Թե կինը, թե մայրիկը, թե ընտանիքը, բոլորը սիրում են։ Դրա համար մենք եկել ենք, հասել ենք այստեղ, որ Սամվելին ուրախություն տանք, ուրախացնենք, չէ՞ որ այսօր նրա ծննդյան օրն է, 30 Ախպերս քելներս, մեն ինչ ես ելը, դու ես չես Սամվելը։ Բա մի ծափ տվեք, էլի, բարև ձեզ, բարև բոլոր, քելի տանք ներս, որ սախտենան, ախպեր։ Ախ, դու իմ ուշադիր եղբայր, բարև ձեզ, դե ծափեր տանք, հա, մի հատ հավեսով, էլ քեֆ անենք։ Ինչի կայն արանքին։ Սամվել, արի իստե, այստե արի, բոլորի մոտ։ Ծնունդը շնորհավոր ելնի, ախպերս։ Շատ ուժեղ տղա է Սամվելը, ես եկա, չեկա ժոգիմ։ Շնորհավոր քո ծննդյան օր, ախպերս։ Քեզ շատ-շատ սիրում են բոլորը, բայց այ այդ սիրելու պահը, չէ՞, ամենաճիշտ ձևը ծափերովն է։ Որ ծափ եք տալի, միանգամից զգացվում է։ Ապրեք։ Եվ ամենաշատ սիրողներից մեկը, ուրա, ուրա, Քրիստինե, արի սերը ցույց տալու։ Հենց հիմա, ծափերով, ծափերով թող գա։ Հենց արի ամուսնուց գրկի։ Հրապուրված, դու մի աղջիկ ես, մեկն ես ով, իր բարի աչքերով։ Շատ-շատ ա սիրում, էլ տես տորթը ինչ ձև ենք բերել, ախպեր, զգում ես որ սիրտ ա, սա սեր ա, դոլարներ տեսար, լիքը հարստություն ու հաջողություններ քեզ, դե երազանք պահի, փչի։ Ու անսահման սիրով։ Երեխեք, էս եկել եք, էդ տղա, հա? Աբա տղուս տղա է ծնվում էլի։ Ջան, բա էս եկել եք որ փչեք, մոմենը, հա? Հա? Հա, ոնց որ եկել եք դրա համար, էլ եկեք։ Օ, ապրեք, դες քաղցրությունն հատ վերցրու, մի պահ վերցրու, հետո կարաս դնես էս մի քաղցրության մոտ, քո հավեսով։ Ինչի համար, որովհետև հիմա այստեղ ենք հրավիրում մեր Սամվելի էս հսկա անուշ աղբոր մաման ուրա։ Եկեք դուք ծաղիկներ ունեք։ Բացել, առաջին բառը մայր եմ ասել։ Ուզում ա որ այս ծաղիկներ դու նվիրի մամային, մի հատ գրկի։ Գրկել ես որդուց ժպտացել։ մայրական աղոթքներդ միշտ, որդու ճամփին։ Ձեզ էլ է շնորհակալ դրա համար եւ իհարկե ինչ էլ կհաղթի հերոսին, թե չլինի կինու կոնյակը։ Բայց դու չես հաղթվել, աղբեր, չհավատաս, դու հաղթող ես, այս էլ քեզ էս մտ սիրուն նվեր։ Կարալևսկի էլի, թագավորական։ Հա։ Ապրեք։ Սիրուն աղբեր, բայց տղեկ ո՞ր են, սա կնանուք։ Խորովածը մոտ է, հա։ Խորոված են անում էլ։ Դե ո՞վ է անում խորովածը։ Ընկերներ, քավորը, քավոր ունենք աղբեր։ Հա քավորը մարդ չի, գիտես, չէ՞։ Եթանք էլ, արեթանք քավորի մոտ։ Գնում ենք խորովածի մոտ։ Բա ես էլ ասում եմ, ես պաստորեն ուշ եք հավաքվել, էլի, ուշ եք հավաքվում։ Քանի որ Արմաշում աշխատասեր են մարդիկ, մինչև գործը բանը թողում գալիս են, որ ծնունդ անեն, Սամվել, Սամվել ծնունդը որ եկել են անեն, որ բանը էլ, ելել է ժամը 9 ընկերներ։ Դե ինչ անես, կարևոր խորոված են անում։ Տղերք ջան, բարի երեկո ձեզ։ Ախպեր, էս ինչ հետաքրքիր ադատներ ա, տղերքով եկել եք խորոված անելու, հա, տենց առանձնացել եք, ես էլ նայում եմ, ասում եմ, ախպեր, ախ, տղեքը ստե չեն։ Բարև ախպեր։ Բարև ձեզ, տղերք ջան, բարև ձեզ։ Բա քավորն ուր ա։ Քավորը, քավոր չկա, ախպեր, ուր ա։ Ոչ չկա։ Հա, քավորը, հա, քավորը BMW ա քշում, չէ՞, սպիտակ BMW։ Այ քավոր, քավոր, միանգամից երևաց։ Էս է Արմաշի խորովածն ա։ Մենակ Արմաշում կարաս նենց էլի խորովածը։ Իմացեք չարիքի սկիզբը բողոքն ա։ Իմացա տղեկ ստեն, ասի գամա տենամ էթամ էլ տղեկին, հա։ Տեսամ ախպեր, հա։ Դե քավորս էլ ենք, ավելի շատ քո համար եմ եկել, լսի, չէ։ Լավ ես արա։ Լսի, ես ասել եմ քավորը մարդ չի։ Հա, գիտեմ։ Շարունակի։ Չէ։ Սրբություն ա, սրբություն։ Դավայ ախպերս։ Դե ձեզ լավ որ։ Հա։ Ինչ այլ է։ Ինչ ա տառը ախպեր։ Արա ինչ հետաքրքիր ծննդյան արարողություն, արի տակ դրանք ինչ ես։ Էլի բան կա։ Բան կա։ Ես հա։ Սամվել, Սամվել բարեկամս դու էլի նվեր ունես։ Արա տղեկ էլի չեկան, չէ՞։ Երեք տղա ունենք ստե, հերիք ա։ Մենք էլ էդ ելանք ինք, էլ մնաց շատ լավ ա։ Ինչ կլինի մեջը։ Սամվել ջան, գիտեր տենց մի հատ կոնյակ ենք տալու է տանք։ Չէ, ախպեր, տես չի լելու։ Ասա տարբերակներ ասա։ Ես ասեմ դոսա։ Տակտով ա, էլի։ Ոսկի թե արծաթ։ Դե արծաթ կլինի էլի։ Արծաթ կլինի, բա տենց ես մտածում։ Հա որ, հա։ Ասա։ Չէ։ Լավ, լսի, դե որ դու տենց ես մտածում, արի, որ բաց մի անգամ երևալու, հա։ Հա, դե բաց։ Տեսա չի երևում, ասա ինչ կլինի։ Երկար է, արդեն ջոգինգ, որ դե, փոքր բան չի, մեծ է։ Չեմ կարող էլի ասել։ Ես հիմա ասես որ նայում եմ, սաղ կա, բացի Ժամից, հա։ Դե բայց ժամ չի սրա մեջ, հաջորդը։ Բաց տենանք հələ։ Դե հիմա պետք է որոշենք, թե ով է կապելու թևիդ։ Բաց տենանք, բայց դու թևերդ լավը նստեղը տեղն է, կհասնի, հա։ Կհասնի։ Չեք փորձեք, հենաս տեղը մտ փորձեք, էլի։ Հələ Արի, արի Քրիստինե ջան, արի դու կապի։ Հələ տենանք, մենակ թե հասնի։ Այդ ասիմ կասկածան գա մեջ, չէ՞։ Ինքը բա ստանդարտների մեջ չէ, էլի մի քիչ աս Ես ինչ սիրում, սիրունիկ ես։ Սան եմ ասել։ Էսի, էս էս ավտո քշելուց սես ձեռը դնի, սախտենան, դու գիտես, դու արիր, աղջիկներ вообще են խփնվել իրա համար։ Դե մենք հելանք։ Ձեզ լավ որ, բայց ոնց է լավ որ վերջում հիշամ որ Բացի չենք խմում մեր բաժակները։ Աղբեր չենք խմում։ Ես չխմող տղա եմ։ Սաղի մեծ աղբերն ես, չէ՞ դու։ Սաղի մեծ աղբերն ես, չէ՞։ Ստե ով կա սաղի մեծ աղբերն ես, չէ՞։ Դու ես ասում, չէ՞։ Ստե դու ես ասում։ Հա։ Ինչ եմ ասում։ Ասում ես, առհասարակ, էլի։ Ասում ես, որ ոնց անեն, ուր է թան։ Սաղ ասում ես, չէ՞։ Դե հավեսդ փախել է։ Ասում ենք էլ, հա։ Հա։ Ժամանակին ասեր ենք։ Էլ ասել չի գալի։ Հա, բոլա։ Ախպեր, ես արտամ քեզ, տարընդե։ Դա խա։ Տարընդե։ Այնի դա տար չէ, ընդ դի, իրեն անը դի։ Դե մեծ ախպեր հելանք։ Էլանք, այս լավ ելնես, առողջ ելնես, մենք էլ էլանք։ Ոտներս խերով։ Ուրախանանք բոլորս միասին։ Ուրախանանք սաղս իրար հետ։ Արմաշում ամեն ինչ հիանալի էր, բայց ասեմ, որ տարբերվող անակնկալ ստացանք։ Վարտան, բայց ինչի կեսից հիշին, որ պտի ոսկի տանք։ Բալե քավորի BMW-ն նայ։ Ձեր կադրերում է քավորի BMW-ն։ Քավորի BMW-ն հենց այս տեսքն ունի, ընկերներ։ Եթե ուզում ես դառնաս քավոր, ուրեմն սես BMW պտի ունենաս, նոր սես քավորական բազարներ ֆռա։ Բայց մի հատ էլ տարբերակ կա։ Հանուն արդարության ասեմ, նաև քավոր կարող եք դառնալ, եթե ունեք սես մեքենա։ Էս էլ է տարբերակ, ընկերներ, որ կարող ես տենց ավտո էլ ունենաս ու քավոր դառնաս։ Նես որ լավ մնացեք։ Լայքեք, բաժանորդագրվեք, Արմաշ, այս տեսանյութը ձեր մասին է։ Հիմա ես Արմաշում եմ։ Ընտրեք մեզ, լայքեք, բաժանորդագրվեք։ Որա ինչ է։ Ախպեր, էս էդ ինչ դոմիկ է։ Վիշկա է, անդե ինչ են անում որ։ Ամառանոց, հա։ Բիսեդկա է էլ, ընդե փոքր բաց խմել եք հաստատ։ Ընդե եք սովորել խմելը։ Ծխելը չեմ ասում, խմելը։ Բանը չէ, պլան չէ, ախպեր։ Հա, մենք էլ էդի ենք։ Բան չէ, ախպեր, կանեփը չէ, հա։ Հա, մենք էլ Ընդե էդի։ դժվար էլ կաճեր, պետք չի։ Հա։ Հա, Բայց շատ ուժեղ տեղ է եղել։ մանկության հուշեր է, էլի։ Հա, բա ինչ է։ Ապրի սարքողը։ Հիմա էլ Բա ով է լավ։ սարքը, անունը ի՞նչ է սարքողի։ Էս է տանտերը։ Գագո։ Գագո։ Մեր Գագո մեծ ախպերն է սարքը։ Հա։ Տղերքն էլ ընդե մեծացել են։ Ուժեղ մանկություն եք ունեցել։ Բա չէ։ Բլոտ։ Ախպեր, ես բլոտը տենց էլ մենք չունենք, դե չեմ սովորել։ Համեցեք, Սրան։ ստեղ կսովորցնենք դուք։ Ելանք ախպեր, ձեզ բարձր տրամադրություն։ Խմեք, քեֆ արեք, ուրախացեք։ Ախպեր, ընտիր է, հաջորդ անգամ որ գամ խորովածը պատրաստելի այդ վաղ։ Всё, հաջողություն, հաջողություն։ Ճոտիկ։ Դե մենք գնացինք։ Ընկերներ, մի առանձնահատուկ բարձրագույն իրավիճակ էր, որ ինձ դուր եկավ։ Քավորով, սանիկով, ամուսին, կին, սեր, հարաբերություն ու ջերմություն։ Շատ լավ էր ամեն ինչը։ Իսկ հիմա մենք հենց այստեղից այսպես կֆռանք ու կգնանք ուղիղ Երևան։ Իսկ թե ինչի Երևան, ասեմ ինչի։ Որովհետև Երևանում վաղը մենք ունենք գեղեցիկ գործողություն։ Սիրված ուսուցչուհու ծննդյան օր պետք է շնորհավորենք ու մեծ սիրով շնորհակալություն հայտնենք։ Եվ այս տեսանյութի վերջում հենց ես կսկսեմ շնորհակալություն հայտնելով մեր ամբողջ հայ ազգի ուսուցիչների համար, ուսուցչուհիներին։ Շնորհակալ եմ, որ դուք կաք եւ օգնում եք, որ մենք ավելի լավը լինենք, ավելի լավ, մեր ամենալավ տարբերակով դուրս գանք դպրոցից սուրովի կյանք։ Սուրովի это значит խիստ, да? Брат, суровый как переводить, брат? Просто я русскоговорящий, поэтому для меня сложно иногда армянские такие слова рассказывать. Ты заметил, сегодня я сказал библейский потоп? Просто я такой, брат. Ու իհարկե մեր աղբոր կռանը, վերամբարձ կռունկը, որի օգնությամբ շատ տներ են շենացել։ Ու մեր աղբոր BMW-ն իհարկե, BMW սիրում են Արմաշում, բայց Mercedes էլ են սիրում։ Ասածս օդի մեջ չթողելու համար հենա։ Mercedes, զրո վերջել են սիրում, Կամազ էլ են սիրում, Արմաշը յուրօրինակ գյուղ է։ Ես ուզում եի ասեի քաղաք, որովհետև հավատացեք, բան պակաս չի, որ քաղաք դառնա։ Ես նկատենք մեր թշնամի հարևան անասուն պետության լույսերը, տեսեք ինչքան շատ է։ Կուզենայի, որ Արմաշում կրկնակի ու եռակի շատ լիներ։ Ուրա։ Այն բրբրթիկները, դրանք անցիքուն են։ Անցիքուն պալոսկեք։ Не надо засыпать за рулем, ребята։ Բոլորիս անփորձանք երթևեկություն եւ բարձր տրամադրություն, հետևեք մեզ, շուտով կլինի հաջորդ տեսանյութը։ Լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհին, ոչ մեկ չի հաղթի ազգության բային։